Նեղոցի միջնակարգ դպրոցի տնօրեն Արևիկ Սոսինյանը հաստիքացուցակում որոշ կրճատումներ է արել, իր վրա վերցնելով ավելի մեծ աշխատանքային ծանրաբեռնվածություն։ Արդյունքում կատարած խնայողությունները տնօրենն ուղղել է դպրոցի մասնակին օրոքմանը։ Դպրոց չունի գրադարանավար, դպրոց չունի բանվոր, դպրոց չունի փոխտնօրեն։ Այդ բոլոր աշխատանքները մենք ինքներս մեր ուժերով ենք կատարում և այդ գումարները ուղղում ենք նման աշխատանքներ կատարելու։ Վերանորոգվել է դպրոցի դահլիճը, դասասենյակներից մեկում փոխվել են լուսամուտները, մուտքի դռները։ Տնօրենը վստահեցնում է, որ հաստիքների պակասից աշխատանքը չի տուժում։ Աշխատանքները, որոնք պիտի տարվեին, այս քաջկաթող չենք անում և նույն գրադարանային գործն ենք որակյալ ձևով կազմակերպում, նույն փոխտնօրենի աշխատանքն ենք կատարում, չենք թերանում։ Եթե նման ձևով աշխատենք, իհարկե հնարավոր է, իսկ եթե անհնարինություն լինի, բնականաբար այդ հաստիքները ևս շատ կարևոր է։ Դպրոցը 48 աշակերտ ունի, որոնց թվիաճման միտում է նկատվում։ 5 տարի առաջ Նեղոցի միջնակարգ դպրոցում 25 երեխա էր սովորում, կատարված նորոգման աշխատանքները ոգևորել են աշակերտներին։ Մեր դպրոցը հիմնականում 50%-ը բարենորոգված է և հիմնական մեր դասարանն ամենագեղեցիկ դասարանն է։ Տնտեսումների հաշվին դպրոցը նաև համակարգիչներ է ձեռք բերել։ Նոր գույք ենք ստացել, դասարանները վերանորոգվել են և թե մեզ համար է կարևոր, թե երեխաների համար, որ մաքուր կոգիկ դասարաններում դասանց կացվեն, տաք լինի։ Շենքը ջերուցվում է փայտով։ Տնօրենի խոսքով այս առումով նույնպես ապահով են և կարողանում են ապահովել անհրաժեշտ ջերմաստիճանը։ Մերիկո Լոլյան, Արմեն Հովսեփյան, Լուրեր։